Բարև ձեզ, Fastinfo եթերում բացմի թողեք հաղորդաշարն է, որի շրջանակներում շարունակում ենք հետևել թշնամու ներքին անցուդարձին։ Իսրայելի և Թուրքիայի միջև լարվածությունը նոր դրսևորումներ է ստանում։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի որդին իր Instagram-ի էջում կիսվել է ազատ Քրդստանի մասին հրապարակմամբ ու տեղադրել անգամ լուսանկար։ Ու չի բացառվում, որ շուտով ականատես լինենք Իսրայելի և Թուրքիայի միջև հեռավար նոր սպառնալիքներին ու մեղադրանքներին, սակայն դրան զուգահեռ ադրբեջանական նավթը կշարունակի Թուրքիայի տարածքով մտնել Իսրայել այնպես, ինչպես նախկինում։ Ադրբեջանն էլ կարծեք, թե համառորեն չի ազատվում համաճարակիչ Իրաններից կամ դրա սպառնալիքը օգտագործում է իշխանությունների կողմից նոր սահմանափակումների համար։ Ադրբեջանում կարանտինային ռեժիմը երկարաձգվեց մինչև 2024 թվականի ապրիլի 2-ը։ Դա նաև նշանակում է, որ պետական սահմանը փակ կլինի մինչև 2024 թվականի ապրիլի 2-ը։ Մոսկվայում Ադրբեջանի դեսպանատան մոտ միանձնյա բողոքի ցույց է տեղի ունեցել պաշտպանություն քաղբանտարկյալներ Նազաքատ Մամեդովայի, Իբրահիմ Հասանովի և Իբրահիմ Հումատովի, որոնք իրենց հայրենիքում դատվում են պրոռուսական դիրքորոշման համար։ Բողոքի ակցիան իրականացրել է ամերիկացի հայտնի լրագրող Ջոն Մարկ Դուգենը, ով ապաստան էր ստացել Ռուսաստանում Միացյալ Նահանգներում քաղաքական հետապնդումների ենթարկվելու պատճառով։ Արտահերտ նախագահական ընտրություններին ընդառաջ Ադրբեջանում նոր ընդդիմադիր շարժում է ստեղծվել։ Ադրբեջանում մի խումբ քաղաքական ակտիվիստների կողմից ստեղծվել է երրորդ հանրապետական պլատֆորմը։ Այս մասին հաղորդվում է հարթակի սոցիալական ցանցում։ Շարունակելով Ադրբեջանում անակնկալ կերպով հայտարարված արտահերտ նախագահական ընտրությունների թեման, նշենք, որ Թոլիշ Մեդիա լրատվական կայքի փոխանցմամբ արտահերտ ընտրությունների անցկացման պատճառ է հանդիսացել Իլհամ Ալիևի ամբուժելի հիվանդությունը։ Կայքը մասնավորապես գրում է, որ 4 ամիս առաջ Ալիևը հետազոտություն է անցել իսրայելական հիվանդանոցներից մեկում, որտեղ նրա մոտ ամբուժելի հիվանդություն են հայտնաբերել։ Եվ այժմ, եթե հավատանք իշխանությանը մոտ կանգնած աղբյուրներին, այս ընտրություններով Իլհամ Ալիևը փորձել է ապահովագրել իրեն և իր ընտանիքին, քանի որ ըստ կայքի շատ հնարավոր է, որ նա ֆիզիկապես չհասներ 2025 թվականի ընտրություններին։ ԶԼՄ-ներում Ադրբեջանի կողմից Ուկրաինա ուղարկված օգնության վերաբերյալ պարբերաբար տեղեկատվություն է հայտնվում, սակայն հետաքրքիր է, որ ադրբեջանական սոցիալական ցանցերի օգտատերերը այդ տեղեկատվության մեկնաբանություններում դժգոհում են Ուկրաինայի նախագահի վարքագծից և արձագանքից։ Մասնավորապես նրանց մտահոգում է այն, որ պաշտոնական Բաքուն դեռ չի ստացել Զելենսկիից շնորհավորանքներ կապված Ադրբեջանի կողմից Արցախի բռնազավթման հետ, իսկ ուկրաինացի զինվորականները շրջում են Պալադիումի գործարանում և խոսում այն մասին, թե ինչպես են գործընկեր երկրներից մեկում ուկրաինական բանակի համար արկեր պատրաստվում։ Ուկրաինայի հետ ջերմացող հարաբերությունների ֆոնին Ադրբեջանում երկար տարիներ իրական հակառուսական քարոզչություն է իրականացվում։ Ուկրաինայում Ռուսաստանի հատուկ գործողության մեկնարկից ի վեր ԶԼՄ-ներում հակամարտության լուսաբանումն իրականացվում է բացառապես ուկրաինական տեսանկյունից։ Ցանցերն ու հերագրային ալիքները, ինչպես ընդդիմադիր, այնպես էլ իշխանամետ, ակտիվորեն հակառուսական նարատիվներ են քարոզում։ Ռուսամետ ակտիվիստների, լրագրողների և քաղաքական գործիչների նկատմամբ իրական հետապնդում է իրականացվում, ոչ միայն նրանց ոչ մի տեղ չեն հրավիրում, նրանց հնարավորություն չեն տալիս խոսելու, այլ պարզապես բանտարկում են Մոսկվայի օկտին լրտեսության մեղադրանքներով։ Ադրբեջանը սպառնում է Լիտվայի ազգային անվտանգությանը։ Բանն այն է, որ Լիտվայի պաշտպանության նախարարությունը կազմել է այն երկրների սեյֆ ցուցակը, որտեղ զինվորականները չեն կարող ճամփորդել։ Ըստ պաշտպանության նախարարության որոշման, երկրի ազգային անվտանգությանը սպառնացող վտանգ են ներկայացնում մի շարք երկրներ, որոնց թվում է նաև Ադրբեջանը։ Ադրբեջանում փոխվում է զինծառայության տարիքային շեմը։ Նախագծի համաձայն զինվորական ծառայության տարիքային շեմը ակտիվ զինվորական ծառայության մեջ գտնվող զինծառայողների համար սահմանվել է 36.5 տարի։ Երկարաժամկետ մարտական հերթապահություն իրականացնող զինվորական անձնակազմի ենթասպաների համար 48 տարի։ Բացի այդ, զինվորական անձնակազմի առկա փորձն ավելի երկար օգտագործելու համար, որպես զինվորական կենսաթոշակի անցնելու նվազագույն ծառայության պահանջը 20-ից բարձրացվում է մինչև 25 տարվա։ Թալիշական հեղափոխություն Telegram-յան ալիքը հարց է ուղել հասարակությանը, թե ինչ են իրենք ստացել Ալիևների կլանի տիրապետության ներքո։ Այս նյութի հեղինակի 20 տարվա մեջ 2 անգամ թալիշները կռվել են հանուն Ադրբեջանի, նրանք Ադրբեջանում ապրող ժողովրդների մեջ ամենաշատ զոհեր ունեցող ազգն են եղել։
Ամենաշատ կյանքն են տվել Ադրբեջանի բոլոր ժողովուրդներից։ Ի վերջո ինչ ստացան Թալիշները։ Թալիշների խանության մայրաքաղաքը, նրանց հայրենի հողերը հրճակվեցին թուրք երիտասարդության մայրաքաղաք։ Ահա թե ինչ ստացան Թալիշները։ Թալիշներին նաև մտահոգում է ազգային ինքնության վերաբերյալ ադրբեջանցիների դիրքորոշումը։ Մասնավորապես, ըստ թալիշական Telegram-յան ալիքների, երբ ադրբեջանցիներին հարցնում են իրենց ցակման մասին, նրանք նշում են, թե իրենք թյուրքական ժողովուրդներ են։ Սակայն նույն այդ ադրբեջանցիները Թալիշներին անվանում են ադրբեջանցի։ Այսինքն ստացվում է, որ Թալիշը ադրբեջանցի է, բայց ադրբեջանցին թյուրք։ Դրա առնչությամբ թալիշական Telegram-յան ալիքներից մեկը գրում է. Հակիրճ և պարզ, ես Թալիշ եմ, դուք ադրբեջանցի կամ, եթե ցանկանում եք, եղեք լեզգին, ֆրանսիացի, չինացի, հայ կամ վրացի, դա ձեր գործն է, մեր վզին այլ ինքնություն մի փաթաթեք։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, մնացեք մեզ հետ։